Վաղը ապրիլի 24-ն է, Օսմանյան Թուրքիայում հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցը։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս Հայաստանում և աշխարում միլիոնավոր հայեր, նաև բազմաթիվ այլ ազգիներ կհարգեն ցեղասպանության զոհերի հիշատակը։ Հայաստանում հիշատակի արարողությունները կմեկնարկեն այսօր երեկոյան։ Արդեն ավանդույթ դարձած ջահերով երթը կիրականացվի, որի ընթացքում էլ ավանդույթի համաձայն կայրվեն Թուրքիայի և Ադրբեջանի դրոշները։ 44-օրյա պատերազմից հետո առավել ևս անհասկանալի է, թե ինչ է խորհրդանշում դրոշներն այրելը։ Դրոշներ այսօր այրում են հետադեմ հասարակությունները, սակայն բանը միայն հետադիմությունը չէ։ Դրոշներ այրում են այն հասարակությունները, որոնք անզոր են, հուսահատ, անօգնական, որոնք իրենց զգում են խապված և անկենսունակ, որոնք այլ բան չունեն այլևս անելու և մնում է միայն դրոշ այրել։ Երբ անկախ Հայաստանի երիտասարդությունը ապրիլի 24-ին Թուրքիայի դրոշ է այրում, դա ոչ միայն ինչ-որ արմատականության հիվանդագին դրսևորում է հիշեցնում, այլև թողնում է այդ երիտասարդության հուսահատության տպավորություն։ Աշխարին, Ադրբեջանին, Թուրքիային ինչ-որ բան ցույց տալու, ինչ-որ բանում համոզելու կամ պարտադրելու համար պետք է ոչ թե դրոշներ այրել, այլ կառուցել հզոր և առաջադեմ պետություն ու հասարակություն, որը աշխարհին կներկայանա իր արժեքներով, իր ստեղծագործական պոտենցիալով, որը 21-րդ դարում ինչ-որ բան կստեղծի, ինչ-որ բան կգեներացնի, որին կճանաչեն դրանով։ Այդ ստեղծագործական պոտենցիալն է, որ պետք է աշխարհում լսելի դարձնի հայի ձայնը, ընդ որում ոչ միայն ապրիլի 24-ին, այլ միշտ։ Այստեղ նախ և առաջ սեփական անձի, սեփական ազգի, ժողովրդի, պետության հանդեպ հարգանքի խնդիրն է, որովհետև դրոշներ կամ խրտվիլակներ այրելն այսօր մնացել է այն պետությունների և հասարակությունների մենաշնորը, որոնց համար դեռևս անհասանելի է ներքին այրման շարժիչի գաղափարը։ Հայաստանը ունի մեկ ճանապարհ. Ադրբեջանի և Թուրքիային որևէ բան պարտադրել իր պետական կշռով, բայց դրանից առաջ նախ պետք է Հայաստանն ինքն իրեն կարողանա պարտադրել այլ որակի պետական կարգ, այլ որակի հասարակական համակեցություն, այլ որակի արժեհամակարգ և աշխարհընկալում, քան այն, ինչ կա այսօր։ Այսօր եղածի առումով իսկապես դրոշ այրելուց բացի այլ բան չի մնում անել, բայց եթե այդպես շարունակվի, ապա վաղն արդեն դրոշի և կրակի հնարավորություն իսկ չեն ունենալու։ Հետևաբար ելքը մեկն է՝ վերանայել տոտեմական պայքարի մտածողությունը և անցնել իմաստավորված կոնցեպտուալ պայքարի, սկսած պայքարը որակապես այլ պետության համար, մինչև պայքարը պետական ու ազգային շահերից ու արժանապատվությունից բխող խնդիրների համար, որոնց թվում բնականաբար առաջիններից մեկը ցեղասպանության դատապարտումն ու միջազգային ճանաչումն է, դրանից բխող հետագա բոլոր քայլերով։